Տիկինդուլյան, դուք միացել եք պայքարին, մի փոքր կմանրամասնեք, ինչու եք այստեղ, ինչ ակնկալիքներ ունեք։ Ուրեմն ես միացել եմ այս խմբին, միայն մի բանով, որ հայ եմ։ Այստեղ հավաքվածները բոլորը հայ են, անկախ ուսակցությունից, անկախ ինչ որ մի բանից, մենք բոլոր հայերս միանում ենք իրար հետ, որովհետև այս ցավը հայկական է։ Այս ցավը ոչ թե ինչ-որ մի կուսակցության, ինչ-որ մի կազմակերպության, ոչ, հայերինն է։ Հայերը պետք է արդեն սթափվեն, որ մենք կորցնում ենք մեր հայկական հողերը, կորցնում ենք մեր հայը լինելը։ Մենք, գիտեք ոնց, 15 թվականին ոնց մեր հայերին կոտորեցին, գալիս է այդ վիճակը, որ մեր հայերին ուզում են կոտրեն, ուզում են դարձնեն ստրուկ, ովքեր ինչ-որ մի թուրքեր, որոնք մարդ չեն եղել, որոնք եղել են քոչվորներ։ Եվ հասկանում եք, եթե մենք պատմությունը կարդում ենք, իրանք եղել են ուղղակի թուրք-մոնղոլական քոչվոր ազգեր, որոնք եկել են, տեղավորվել են Ղարաբաղում, Ղարաբաղը ինքը անունով կոչվում է Սև այգիներ, որովհետև իրանք անցնելու ժամանակ տեսել են այգիները մուգ գույն, ասել են, «Էս ինչ սև այգիներ է, ինչ հարուստություն կլինի այստեղ»։ Եկե բուն են դրել, ու այսօրվա դրությամբ իրանք ասում են, «Դա մեր հողն է, Հայաստանը մեր հողն է»։ Ոչ, Հայաստանը եղել է միշտ, կա և կլինի ծովից ծով Հայաստան, մենք ունենք պատմություն, ծովից ծով Հայաստան։ Դա ոնց ստացվեց, որ ամբողջը թուրքական Հայաստանն է։ Թուրքը միշտ կոտորել է, թուրքը միշտ մեզ ճնշած է պայել, բայց մեր ազգը պետք է զարթնի, զարթոնք պետք է ունենանք, որ մենք հայերս այն մարդիկ ենք, որ պետք է պայքարենք մեր անկախության, մեր ազատության, որ մեր երեխաները լինեն ազատ ու հպարտ, ասելով, որ մենք հայ ենք, ծնվել ենք հայ, կմեռնենք հայ։